Well, you know what? I think I'll just do in small parts and then edit them all together. Սկալիա մի քիչ կարճ-կարճ նկարել անջատել, չէ՞։ Հա։ Հետո վերցնեմ մոնտաժանից, հա միացնեմ։ Թուրքեր, հատուցում։ Թուրքեր, հատուցում։ Թուրքեր, հատուցում։ Թուրքեր, հատուցում։ Թուրքեր, հատուցում։ Թուրքեր, հատուցում։ Թուրքեր, արի, արի, դելար, արի մեացի հայերի, արի։ Արի մեացի։ Թուրքեր, հատուցում։ Yes. Thank you.
3 Asım yat kıra yakını kıra.